Բարի երեկո։ Հետախուսության անչափ հետաքրքիր ու վտանգավոր ոլորտում հայերը ունեցել են միջազգային ամենաբարձր չափանիշներն ապահովող գործիչներ, ովքեր իրենց գործիմացությամբ աշխատանքի արդյունքով հավասարվել են աշխարհին հայտնի առասպելական հետախույզներին։ Եթե դրան ավելացնենք, որ մասնագետների կողմից աշխարհի լավագույններից մեկը ճանաչված ԽՍՀՄ հետախուզության հիմնադիրներն ու առաջին ղեկավարները եղել են մեր հայրենակիցներ Յակով Դավթյանն ու Ռուբեն Քաթանյանը, ապա հասկանալի կդառնա այն հսկայական դերը, որն ունեցել են հայերը այդ բնագավառում։ Խորհրդային Միության արխիվներում պահված ամենագաղտնի գործերից մեկը Հայկ Հովակիմյանի գործն է։ Նա Ամերիկայի Միացյալ Նահանգներում ԽՍՀՄ-ի ռեզիդենտներից մեկն էր։ Աշխարհի ամենագաղտնի մասնագիտության տեր այս մարդը ԽՍՀՄ է ուղարկում աշխարհի ամենահզոր զենքի՝ ատոմային ռումբի նախագծերը։ Հենց նրա շնորհիվ ընդամենը 4 տարվա ընթացքում ԽՍՀՄ-ը դառնում է միջուկային տերություն։ Բայց ինչու այս պատմությանը վերաբերող փաստաթղթերում Հովակիմյան ազգանունը անհնար է գտնել։ Այս գերգախնի պատմությունը շուրջ 60 տարի ԽՍՀՄ-ի պետամտանգության կոմիտեի արխիվներում ու հետախուզության փակ թանգարանում խնամքով ու ամենայն խստությամբ պահպանվել է։ Հուշ գախնի, պահպանել հավերժ, վտանգի դեպքում այրել մակագրություններով։ Միայն 1996 թվականին հնարավոր եղավ բացել ընդամենը 1 թղթապանակ, որի արդյունքում այնուամենայնիվ որոշ ճշմարտություններ բացահայտվեցին։ Եվ գրող ու հրապարակախոս Աշոտ Աղաբաբյանը ուղիղ 7 տարի վատնեց փաստաթղթերում առկա գլխավոր հերոսներից մեկի, ազգությամբ հայ Հայկ Բադալի Հովակիմյանի անվան հետ կապված շատ գաղտնիքներ բացահայտելու համար և գրեց իր ռեզիդենտը փաստագրական վեպը։ Այս հաղորդմանը մենք կանրադառնանք այդ հայտնի հետախույզի կյանքի կարևորագույն դրվագներից մեկին։ Ղազախստան, Սեմիպալատինսկ, 1949 թվական օգոստոսի 29-ը։ Այստեղ կառուցված հատուկ հրաձգարանից հսկայական սնկաձև մի ամպ բարձրանալով ծածկեց ողջ երկնակամարը։ Այդ օրը հաջողությամբ փորձարկվեց խորհրդային առաջին ատոմային ռումբը։ ԽՍՀՄ-ում տեղի ունեցած ատոմային պայթյունը անսպասելի էր ԱՄՆ-ի համար։ Ամերիկացի փորձագետները հաշվարկել էին, որ Ռուսաստանը ատոմային ռումբ կարող էր ունենալ ոչ շուտ, քան 6 տարի հետո, այսինքն 1954 թվականին, և այն էլ անհավանական ջանքերի շնորհիվ, քանի որ խորհրդային միությունը զուրկ էր արտադրությունից, որը նրանց հնարավորություն կտար ատոմային ռումբ ստեղծելու համար բարձ սարքավորումներ պատրաստել։ Այնինչ խորհրդային միությանը ճիշտ նույնքան ժամանակ անհրաժեշտ եղավ իր ատոմային ռումբը ստեղծելու համար, որքան հարկավոր էր եղել ԱՄՆ-ին։ Եվ 4 տարի անց, այն բանից հետո, երբ ամերիկացիները պայթեցրեցին աշխարհի առաջին ատոմային ռումբը, ԽՍՀՄ-ը դարձավ միջուկային տերություն հակառակ կենտրոնական հետախուզական վարչության բոլոր հայտարարություններին ու դոսիեներին։ Հենց ատոմային զենք ունենալու հանգամանքն էլ ԽՍՀՄ-ին ապահովեց գերտերության կարգավիճակը։ Այսօր փաստ է, որ ԽՍՀՄ-ի ատոմային ռումբի ստեղծման գործում մեծ դեր է խաղացել խորհրդային հետախուզությունը և հետախույզների շնորհիվ էր, որ խորհրդային միությունը կարողացավ այդքան կարճ ժամկետներում հզորագույն զենք ստեղծել։ Այդ գործում բավականին մեծ ներդրում է ունեցել Հայկ Հովակիմյանը։ Հայկ Հովակիմյանը ծնվել է 1898 թվականին Երևանի նահանգի Նախիջևանի Ջահրի գյուղում, չքավոր գյուղացու ընտանիքում։ Այնուհետև ընտանիքը տեղափոխվել է Դոնի Ռոստով, որտեղ Հովակիմյանը ավարտել է տեխնիկական ուսումնարանը։ 1919 թվականին ընտանիքով տեղափոխվել է Հայաստան, աշխատել երկաթուղային դեպոյում։ 23 թվականին Կոմկուսը նրան գործուղում է Մոսկվա ուսանելու։ Գերազանց գնահատականներով սովորելով և ավարտելով Մոսկվայի Բաումանի անվան բարձրագույն տեխնիկական ուսումնարանը, 1 տարի աշխատում է արտադրությունում քիմիկոս-ինժեների մասնագիտությամբ։ Այնուհետև սովորում է Մենդելեևի անվան քիմիա-տեխնոլոգիական ինստիտուտի ասպիրանտուրայում։ Տեխնացուական ատենախոսությունը պաշտպանելով ստանում է քիմիական գիտությունների տեխնացուի կոչում։ Գերազանց տիրապետում է 6 լեզուների, այդ թվում անգլերենին, գերմաներենին, իտալերենին։ Այսպիսի փայլուն տվյալները այն ժամանակ չէին կարող վրիպել խորհրդային ղեկավարության աչքից։ Հովակիմյանը հոյակապ կադր էր հետախուզության ոլորտում աշխատելու համար։ Եվ 1931 թվականին գիտությունների երիտասարդ թեկնածուին հրավիրում են ԽՍՀՄ-ի արտաքին հետախուզություն և այդ տարի էլ գործողում Բեռլին խորհրդային ռեզիդենտուրայում աշխատելու։ Դա այն ժամանակ էր, երբ խորհրդային միությունում սոցիալիստական շինարարություն էր իրականացվում, բայց դա շատ քիչ էր բուրժուական մրցակից երկրների կողքին ԽՍՀՄ-ի առաջընթացը ապահովելու համար։
Երկրի տնտեսությունը միևնույն է, 100, եթե ոչ ավելի տարով ետեր մնացել։ Անգլիան, Գերմանիան եւ Միացյալ Նահանգները արդյունաբերության, սարքաշինության, գիտության ու ռազմական տեխնիկայի ոլորտներում մեծ առաջընթաց են արձանագրում։ Գիտատեխնիկական հետազոտության գերխնդիրը այդ նվաճումները մեծ գիտնականներին հասու դարձնելն էր։ Այդպիսի արհեստական եղանակով հնարավոր էր որոշակի մակարդակի հասցնել խորհրդային միության արդյունաբերությունն ու ռազմական տեխնիկան, համեմատաբար սեղմ ժամկետում եւ ֆինանսական քիչ ծախսերով։ Եվ ահա Հայկ Հովակիմյանին Բեռլինի խորհրդային առևտրական ներկայացության աշխատակցի փաստաթղթով ուղարկում են Գերմանիա՝ գիտատեխնիկական հետախուզության։ Նրա բնութագրականում նշված էր. Կարողանում է արագ կողմնորոշվել պարտիրավիճակներում վճռական ակնթարթային ճիշտ որոշումներ կայացնել։ Գոհ են նաև ֆիզիկական պատրաստվածությունից։ Գերմանիայում հաստատվելով Հովակիմյանը ստանում է Գենադի ծածկանունը եւ այդուհետ բոլոր ծածկագրերը, գաղտնի հերագրերը ստորագրելու էր այդ անվանը։ Բեռլինում Հովակիմյանն աշխատեց մինչեւ 1933 թվականի աշունը եւ բավականին մեծ արդյունավետությամբ։ Նշենք միայն մեկ փաստ։ Հովակիմյանի Բեռլինից ուղարկած գերգաղտնի փաստաթղթերի շնորհիվ 1932 թվականի սեպտեմբերին առաջին անգամ ատոմի ճեղքումը կատարվեց Խարկովի ֆիզիկայի ինստիտուտում։ Ավարտելով իր առաքելությունը այնտեղ, նա շուտով պետք է մեկներ Ամերիկայի Միացյալ Նահանգներ ավելի մեծ առաքելությամբ եւ ավելի պատասխանատու եւ վտանգավոր գործի։ 1933 թվականին ԱՄՆ-ում ԽՍՀՄ ռեզիդենտ նշանակվեց պրոֆեսիոնալ հետախույզ Պյոտր Դավիդովիչ Գուցայդը։ Նա ղեկավարում էր լեգալ ռեզիդենտուրան։ Հովակիմյանը պաշտոնապես նահանգներ պետք է մեկներ որպես խորհրդային միության առևտրական ներկայացության աշխատակից եւ անմիջապես ընդունվեր Նյու Յորքի քիմիական ինստիտուտի ասպիրանտուրա։ Կենտրոնը Գուցայդին զգուշացրել էր, որ Գենադին դաշտում մենա գործելու սովորություն ունի։ Տեղում ինքնուրույն որոշումներ է կայացնում՝ լի է վտանգավոր, բայց անհրաժեշտ քայլերի դիմելու վճռականությամբ։ Կենտրոնը նրան նաև զգուշացրել էր, որ Գենադին իմպրովիզներ անելու արտասովոր հակում ունի եւ խնդրել էր ուշադիր լինել ու նրա բոլոր քայլերը համաձայնեցնել կենտրոնի հետ։ Հաղորդել էին, որ հայ հետախույզը խստապահանջ է թե իր, թե գործընկերների հանդեպ եւ չի հանդուրժում որևէ թերություն կամ փնթի արված գործ։ Սակայն չէին մոռացել ընդգծել, որ ցանկացած ծրագիր ի վիճակի է արագ ու սեղմ ժամկետում իրագործել։ Եվ իսկապես, Նյու Յորքի մինչ պատերազմի շրջանի հետախուզական ցանցը շոշափելի հաջողությունների հասավ նաև Հովակիմյանի բնութագրականում նշված այդ հատկությունների շնորհիվ, քանի որ բազմաթիվ անգամներ նա կարողացավ անհնարին պայմաններում շատ արժեքավոր տեղեկություններ հայթայթել, շատ անգամ մեծ ռիսկերի գնալով։ Գենադին մոտ 10 մարդու աշխատանք էր կատարում։ Բոլոր գործակալների հետ հանդիպման որոշակի ժամկետներ էր նշանակել եւ պահանջում էր խստիվ պահպանել գրաֆիկը, բայց գործակալները հաճախ արտահերթ հանդիպման անհրաժեշտություն էին ունենում։ Վաղուց էր մտմտում գործակալների հետ աշխատելու նոր ծրագիր մշակելու մասին։ Գենադին համոզված էր, որ նոր եղանակով աշխատելու դեպքում հետախուզության տվյալները առնվազն կերապատկվեն։ Հովակիմյանը որոշում է Գուցայդին ներկայացնել իր ծրագիրը, վստահելով նրա պրոֆեսիոնալիզմին։ Ահա նրա առաջարկի բուն էությունը։ Նա մտադիր էր որոշ հմուտ գործակալների դարձնել հավաքագրող գործակալներ, այսինքն արդեն հավաքագրած գիտնականներին խնդրել իրենց շրջապատի առավել հետաքրքրող գիտնականներին հավաքագրել եւ աշխատեցնել գիտատեխնիկական հետախուզության համար։ Օբյեկտը անձամբ կճանաչի միմիայն հավաքագրող գործակալին։ Հավաքագրող գործակալը նրա հետ կսկսի համագործակցել միայն իրենց կողմից օբյեկտին բազմակողմանի ստուգելուց հետո։ Հովակիմյանի այս նոր մեթոդը կիրառելու դեպքում նրանք հնարավորություն կունենային ներխուժել գերգախնիացված գրեթե բոլոր օբյեկտները։ Միակ խանգարող հանգամանքը տվյալ դեպքում կենտրոնի դիրքորոշումն էր, եւ առաջին իսկ փորձարկումը որոշեցին անել առանց կենտրոնին տեղեկացնելու։ Ռիսկը մեծ էր, բայց այս անգամ եւս հաջողությունը Հովակիմյանի կողմն էր։ Առաջին արդյունքները հոյակապ էին։ Կարճ ժամանակաընթացքում կենտրոն ուղարկվեցին մի շարք գերգախնի փաստաթղթեր։ Առաջին անգամ տվյալներ ստացվեցին ավտոբենզինի ուղիղ թորման, մթնոլորտային վակուումային տեղակայման, նավթավերամշակման գործարաններում գազի վերամշակման եւ այլնի մասին։ ԽՍՀՄ-ի սպառազինության համար մեծ նշանակություն ունեցան 5 տասնյակից ավելի նոր տեխնիկայի մասին ներկայացված մանրակրկիտ փաստաթղթերը, ուր մաս առ մաս տրված էին բոլոր նախագծերը։ Կարճ ժամանակ անց Հայկ Հովակիմյանը նշանակվում է Նյու Յորքի ռեզիդենտի տեղակալ։
Իսկ մինչ այդ Ռուսաստանում Ստալինի անբուժելի կասկածամտությունը լրտեսամանիայի բուրըն ալիք էր բարձրացրել, որը ներսից քայքայում էր երկիրը։ Բոլորին եւ ամեն ինչում կասկածող առաջնորդը պետանվտանգության մարմինների ղեկավարներ Յագոդայի Եժովի հետագայում Բերիայի միջոցով ոչնչացնում կամ սիբիրյան աքսորավայրեր էր քշում միլիոնավոր մարդկանց։ Ժողովրդի թշնամիների ворսը սաստկացավ 1930-34-37-38 թվականներին։ 1938 թվականին ԽՍՀՄ-ի ներքին գործերի ժողկոմի ղեկավար նշանակվեց Լավրենտի Պավլովիչ Բերյան եւ հենց առաջին օրվանից սկսվեց արտաքին հետախուզության ապարատի աշխատակիցների մաղումը։ Արտերկրում աշխատող հետախուզական ցանցերի ղեկավարների անձնական գործերը մանրակրկիտ ստուգումների ենթարկվեցին։ Դաշտում, ինչպես որ կոչում էին արտասահմանը ծածկագրերում, աշխատող հետախույզների ուղարկած գաղտնագրերը նորանշանակ աշխատակիցները մեկ առ մեկ ուսումնասիրում են և չնչին կասկածների դեպքում հեղինակների անունները մտցնում սև ցուցակ։ Մարտ-ապրիլ ամիսներին արտասահմանյան գրեթե բոլոր հետախուզական կետերը միևնույն բովանդակության ծածկագրեր ստացան կենտրոնից։ Շտաբ ԵԹ Մոսկվային կանչվում ռեզիդենտները, նրանց տեղակալները, սովորական հետախույզները։ ԵԹ կանչած հետախույզները հայրենիքում անմիջապես ձերբակալվում էին և գնդակահարվում որպես ազգի դավաճաններ։ Գրեթե բոլորի մեղադրանքը նույնն էր։ Համագործակցել են տվյալ երկրի անվտանգության մարմինների հետ։ Դրանից չխուսափես նաև Միացյալ Նահանգներում ԽՍՀՄ ռեզիդենտ Գուդսայդը։ Գուդսայդի մեկնումից 2 օր անց կենտրոնից հեռագիր ստացվեց, որով տեղեկացվում էր, որ Հովակիմյանը նշանակվել է ԱՄՆ-ում ԽՍՀՄ ռեզիդենտ։ Գենադիին անհասկանալի էին կենտրոնի գործողությունները։ Մոսկվայից ասես դիտավորյալ կազմալուծում են հետախուզական ողջ ցանցը, իսկ երբ իմանում է, որ Գուդսայդին գնդակահարել են որպես ժողովրդի թշնամու, չի կարողանում հավատալ, թե իր գործին նվիրված այդ անձնավորությունը կարող էր հայրենիքի դեմ ինչ-ինչ բաստողումներ արած լինել։ Իսկ ինչ երաշխիք կար, որ վաղը իրեն էլ ժողովրդի թշնամի չեն հայտարարի։ Եվ նա մի ծածկագիր է ուղարկում կենտրոն Բերիայի դեմ, նրան մեղադրելով այն բանում, որ իր գործողություններով ջլատում է ռեզիդենտուրան, ինչով էլ Բերիային լարում է իր դեմ։ 2 ամիս անց Հովակիմյանը նոր ծածկագիր է ուղարկում կենտրոն, որը ապտակ էր ամենակարող Բերիայի երեսին։ Հաղորդագրության պատճառը դարձել էր մի միջադեպ։ Բերյան, Որոշիլովը և Կագանովիչը հայտարարություն էին արել, թե իրենց երկրին հարկավոր չէ գիտատեխնիկական հետախուզությունը, թե իբր խորհրդային գիտնականները առանց այդ էլ մեծ նվաճումներ ունեին։ Այդ հայտարարությունը տպագրվել էր արտասահմանյան մամուլում և Հովակիմյանի ուշադրությունից չէր կարող վրիպել։ Դրան անմիջապես հաջորդել էր նրա հետևյալ ծածկագիրը։ Գտնում եմ, որ Արտեմիդայի, այսինքն խորհրդային հետախուզության, ձեռք բերած գիտատեխնիկական նյութերի թերագնահատումը խորապես սխալ է։ Համարձակվում եմ պնդել, որ Արտեմիդան 7 տարվա ընթացքում ձեռք է բերել գիտատեխնիկական հետախուզության գծով հազվագյուտ փաստաթղթեր, որոնք նպաստել են ԽՍՀՄ-ի գիտատեխնիկական առաջընթացին։ Հնարավորություն են ստեղծել խնայել մտավոր ֆինանսական և էներգետիկ պաշարներ, ինչպես նաև նպաստել նոր տեխնիկայի առավել արագ ներդրմանը արդյունաբերության մեջ։ Գենադի. Այս ապտակը Բերյան իզորու չէր կուլ տալ, սակայն ի զարմանս կենտրոնի աշխատակիցների, Բերյան գործակալից դաժան հաշվեհարդար տեսնելու փոխարեն ոչ մի քայլ չձեռնարկեց։ Միայն շատ ավելի ուշ նրանք կիմանային, թե ինչու էր Լավրենտին այդքան համբերատար եղել այս ռեզիդենտի նկատմամբ։ 1939 թվականի օգոստոսի 23-ին ԽՍՀՄ-ի և Գերմանիայի միջև չհարցակվելու մասին գաղտնի պայմանագրի կնքումից հետո Եվրոպայում իրադարձությունները սրընթաց զարգացան։ Անգլիան և Միացյալ Նահանգները խիստ խանդոտ վերաբերմունք ունեին այս գաղտնի պայմանագրի նկատմամբ։ ԽՍՀՄ-ի երկդիմի քաղաքականությունը վանում էր նրանից իր ապագա դաշնակիցներին։ 39-ից սկսած ԱՄՆ-ը և Անգլիան բավականին սառը հարաբերություններ էին պահպանում ԽՍՀՄ-ի հետ։ Գենադին այդ տարի պարբերաբար կենտրոնին իրազեկում էր Եվրոպայից գիտնականների մեծ ներհոսքի մասին։ Այս շարժը նրան շատ հետաքրքրեց, մանավանդ երբ պարզեց, որ հիմնականում միջուկային ֆիզիկայի մասնագետներ են։ 2 ամիս առաջ Գենադին կենտրոնին ծավալուն վերլուծական հաղորդագրություն էր ուղարկել, որտեղ տեղեկացնում էր, թե ամերիկացի գիտնականները ուրանի միջուկի տարանջատումից ազատված էներգիայի օգտագործմամբ փորձում են ստեղծել մինչ օրս նմանը չունեցող ահռելի ուժի պայթուցիկ։ Այս հաղորդագրությունը կենտրոնում լուրջ չընդունեցին։ Դրան նպաստեց նաև մի քանի հեղինակավոր գիտնականների կարծիքը, որոնց պնդմամբ առաջիկա 15-ից 20 տարում նման զենք անհնար է պատրաստել։ Եվ ահա նոր փաստեր։ Գործակալներից մեկը Հովակիմյանին այնպիսի համոզիչ փաստաթղթեր ներկայացրեց, որ կասկած չմնաց, ամերիկան ատոմային ռումբ էր պատրաստում։
Փաստաթղթերի լուրջ ուսումնասիրությունից հետո կազմվեց մի ծրագիր, որի շնորհիվ գործակալ գիտնականները ներթափանցեցին ուրանով զբաղվող լաբորատորիա, որը գերգախնի էր և հսկվում էր մի քանի ուժային կառույցների կողմից։ Մեկ շաբաթ անց ստացվեց կենտրոնի առաջին արձագանքը։ Լոնդոնից ուղարկված հետախուզական տվյալները հաստատել են Գենադիի սենսացիոն լուրը։ Հովակիմյանին հանձնարարվեց կարգի բերել բաժանմունքը, համալրելով այն նոր գործակալներով, սակայն 8 տարվա անհանգիստ կյանքը իր կնիքն էր դրոշմել Հովակիմյանի վրա։ Նա հոգնել էր և ցանկանում էր վերադառնալ հայրենիք։ Այս մասին Գենադին առանձին ծածկագրով հայտնում է անվտանգության մարմինների ղեկավարին և շուտով Գենադին Մոսկվայից ստանում է իր նամակի պատասխանը, որով վերջապես իրեն թույլատրվում է գործուղվել Մոսկվա։ Ընդամենը 14 օր հետո Հովակիմյանը պատրաստվում էր հրաժեշտ տալ Նյու Յորքին։ Սակայն այդ ընթացքում դեպքերը բոլորովին այլ կերպ են ծավալվում, և Հովակիմյանի ու կենտրոնի պլանները ձախողվում են, համենայն դեպս ժամանակավորապես։ 8 տարի որևէ բացթողում չարած գործակալը դառնում է մեկ ուրիշի թույլ տված անզգուշ քայլի զոհը։ ԱՄՆ-ի հակահետախուզության աշխատակիցները այդ օրերին ձերբակալում են Հովակիմյանի գործակալներից մեկին և վերջինս մատնում են նրան։ Իր մեկնումից 2 օր առաջ նրան ձերբակալում են։ Ու թեև ամերիկյան հակահետախուզության աշխատակիցները լավ տեղյակ էին Հովակիմյանի գործնեության մասին, սակայն ապացույցների ու վկաների բացակայության պայմաններում մեղադրանք ներկայացնելը առնվազն ծիծաղելի էր։ Ուստի Հովակիմյանին մեղադրանք ներկայացվեց համաձայն այն բանի, որ նա խախտել էր արտասահմանցիների գրանցման մասին օրենքը, կարգի չբերելով փաստաթղթերը և փախուստի փորձ էր արել։ Դատարանը որոշեց մինչև դատավարությունը պատիժ սահմանել կալանքի միջոցով ազատազրկմամբ կամ $25,000 գրավով կալանքից ազատել։ Այս մասին բնականաբար տեղյակ էին հայրենիքում և մտահոգ էին Գենադիի ճակատագրով, որը կարող էր նաև վատ անդրադառնալ ԱՄՆ-ում խորհրդային ռեզիդենտուրայի վրա։ Ուստի Ստալինի կարգադրությամբ $25,000 գրավով Հովակիմյան ազատվում է բանտից, մինչև դատա Նյու Յորքից չբացակայելու պայմանով։ Սակայն Նյու Յորքում արդեն թերթերում ամսագրերում Հովակիմյանին հայտարարում էին որպես Ամերիկայում ռուսական լրտեսական որչի բացահայտման կարևոր բանալի, ԽՍՀՄ հայտնի խոշոր գործակալ։ Դահաղի էր այն վտանգով, որ դատի ժամանակ արդեն Հովակիմյանին մեղադրանքները ներկայացվելու էին որպես խորհրդային լրտեսի և ամենայն հավանականությամբ հիմնվելու էին իրեն մատնած գործակալի ասացների վրա։ Իսկ խորհրդային իշխանությունը չէր ցանկանա կորցնել նման հետախույզի։ Եվ գուցե այդպես էլ լիներ, եթե աշխարհին վրա հասած աղետը Հովակիմյանի համար երջանիկ պատահականություն չդառնար։ Մոտեցավ 1941 թվականի հունիսը։ Գերմանիան ուխտադրժորեն հարձակվեց ԽՍՀՄ-ի վրա։ Գերմանիայի հարձակումից հետո պաշտոնական Վաշինգտոնի վերաբերմունքը կտրուկ փոխվեց խորհրդային միության նկատմամբ։ Եվ հենց այդ ժամանակ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների պրեզիդենտ Ֆրանկլին Ռուզվելտը, բարի կամք դրսևորելով, անձամբ հատուկ գրությամբ կարգադրեց վերջ տալ բոլոր դատական քաշքշուկներին և աջակցել խորհրդային միության քաղաքացի Հայկ Բադալի Հովակիմյանին հայրենիք վերադառնալու հարցում։ Պատերազմը սկսվելուց հետո, երբ ԽՍՀՄ-ը և ԱՄՆ-ը արդեն դաշնակիցներ էին, Ռուզվելտին այդ քայլը կարող էր հուշել կամ խնդրել միայն մեկ մարդ։ Ոմանք Հովակիմյանի փրկությունը վերագրում են հրաշքի, սակայն այդ հրաշք կոչվածը երկու երկրների նախագահների պայմանավորվածությունն էր եղել, և Հովակիմյանը դեռ կարդարացնի Ստալինին այդ քայլը։ Երբ Հովակիմյանը վերադարձավ հայրենիք Մոսկվա, նրան հանձնեցին անտեսանելի ռազմաճակատում կատարած սխրանքների համար իրեն շնորված կարմիր դրոշ և կարմիր աստղշքանշանները և ներքին գործերի ժողկոմի վաստակավոր աշխատակից կրծքանշանը, որն ընդհանրապես սահմանափակ թվով մարդկանց էր շնորվում։ Հովակիմյանը այդ ամենից հետո գնդապետի կոչում ստացավ և նշանակվեց արտաքին հետախուզության 3-րդ բաժնի պետ։ Պատերազմի առաջին ամիսներին ատոմային ռումբի ստեղծման նախապատրաստման աշխատանքները լայն թափով էին ընթանում Անգլիայի և Միացյալ Նահանգների գերգախնի լաբորատորիաներում։ Խորհրդային հետախուզությունը անընդհատ տեղեկություններ էր ստանում արտերկրում ատոմային ռումբի հետազոտությունների մասին։ Ստալինը հանձնարարել էր Բերիային ամենայն բծախնդրությամբ ստուգել տվյալները։ Նրա կարծիքով այդ ամենը ապատեղեկատվություն էր։ Սակայն հետագա դեպքերը այնպես ծավալվեցին, որ Ստալինին այլևս ոչ մի կասկած չէր մնում, որ Արևմուտքը շատ շուտով կավարտեր ատոմային ռումբ ստեղծելու իր նախագիծը։ Բարեբախտաբար ատոմայինի արևմտյան նախագծի վրա աշխատող գիտնականների շատերը իրենց օգնություն են առաջարկում խորհրդային միությունում ևս ատոմայինի ստեղծման ուղղությամբ աշխատանքներ տանելու մեջ, քանի որ իրենք էլ շահագրգռված էին, որ խորհրդային միությունը նույնպես ատոմային զենք ունենա, որը որպես հակակշիռ զերծ կպահի ԱՄՆ-ին անխոհեմ քայլեր կատարելուց։ Սակայն այդ գիտնականների հաղորդած տեղեկությունները խորհրդային անվանի գիտնականների համար համոզիչ փաստ չէին և դա դժվար թե
համոզեր ընկեր Ստալինին, խորհրդային միությունում նույնպես նմանատիպ նախագիծ իրագործել։ Եվ ատոմային ստեղծելու գործում շահագրգռված խորհրդային հետախույզները նախաձեռնությունը վերցրեցին իրենց ձեռքը։ Նրանք նախ հիմնեցին մի նախագիծ, որին տվեցին Էնորմոս ծածկանունը։ Թարգմանաբար այն նշանակում էր սարսափելի, հրեշավոր։ Նախագծի հեղինակը եւ Էնորմոս անունը շնորհողը հենց Հովակիմյանն էր։ Նախագծի հեղինակները նպատակ ունեին ապացուցել երկրի ղեկավարին ատոմայինը կարճ ժամկետում ստեղծելու հավանականությունը։ Եվ քանի որ դա անհնար էր անել երկրի հեղինակավոր գիտնականների միջոցով, քանի որ նրանք հիմնականում հերքում էին հետախուզական բոլոր տվյալները, Հովակիմյանը առաջարկեց այդ գործը հանձնարարել ավելի երիտասարդ եւ ատոմային ֆիզիկայի ասպարեզում արդեն բավականին հայտնի մի գիտնականի, ով նաեւ ակադեմիկոս Իոֆեի աշակերտն էր եղել։ Հետաքրքիրը, պատմությունը լռում է այս մասին, սակայն փաստերը ցույց են տալիս, որ ամենայն հավանականությամբ խորհրդային միությունում ատոմային ռումբի նախագծում Գուրչատովի թեկնածության առաջ քաշողը եղել է հենց Հայկ Հովակիմյանը։ Մինչ այդ նրան ոչ ոք չի ճանաչել, ոչ Ստալինը, ոչ Բերեն, եւ անգամ հայտնի գիտնականները չեն իմացել նրա գոյության մասին։ Վկայություններ կան, որ Հովակիմյանը ինքն է անձամբ զրուցել դոկտոր Գուրչատովի հետ եւ համոզել նրան չհրաժարվել ատոմային ռումբի ստեղծման աշխատանքները ղեկավարելուց։ 1942 թվականի աշնանը Ստալինը Պաշտպանության պետական կոմիտեի արտահերթ նիստրավիրեց, հրամայելով հավաքվել երկրի գիտնական ֆիզիկոսներին։ Օրակարգում մեկ հարց էր՝ հետազոտությունների ծավալումը ԽՍՀՄ-ում ատոմային ռումբի ստեղծման նպատակով։ Նիստին հրավիրված էին գիտնականներ Իոֆեն, Սեմյոնովը, Խլոպինը, Կապիցան և Գուրչատովը։ Այդ նիստի ժամանակ էլ որոշվում է, թե ով պետք է ղեկավարի ատոմային ռումբի ստեղծման աշխատանքները։ Թեև Ստալինը ի սկզբանե հակված էր այդ պաշտոնում նշանակել Իոֆեին, սակայն Հովակիմյանի սցենարով ծրագրի ղեկավար հաստատվեց դոկտոր Իգոր Գուրչատովը, որին Ստալինը հրամայեց ակադեմիկոսի կոչում տալ, իր ընտրությունը ավելի ծանրագշիռ դարձնելու համար։ Իսկ գեներալ լեյտենանտ Հայկ Հովակիմյանը նշանակվում է ԽՍՀՄ արտաքին հետախուզության պետի տեղակալ և Էնորմոզի ղեկավար։ 1943 թվականի ապրիլին ԽՍՀՄ Գիտությունների Ակադեմիայում երկու հրաման ստորագրվեց։ Առաջինը գիտական նոր կոլեկտիվ ստեղծելու մասին էր, որը կրում էր «Լաբորատորիա 2» անունը։ Երկրորդ հրամանով պրոֆեսոր Գուրչատովը նշանակվեց այդ գերգախնիացված օբյեկտի ղեկավար։ Օգոստոսի 18-ին որոշվեց ստեղծել նոր կառույց, հատուկ կոմիտե։ Ղեկավար նշանակվեց Բերյան։ Այդ փոփոխությունները դրական արդյունք ունեցան ատոմայինի ստեղծման ուղղությամբ։ Բերյան անխնա սկսեց օգտագործել ծրկական աշխատուժը աքսորիալներին։ Աշխատանքները արագ թափ հավաքեցին։ Բերյային այլևս անհրաժեշտ չէին հետախույզների ծառայությունները, եւ նա ձերբազատվում էր նրանցից։ Սակայն նա դեռ չէր վճռում քայլեր ձեռնարկել Հովակիմյանի դեմ։ Պատճառը Ստալինի տված բնութագրականն էր։ Նա լավ իմանալով Հովակիմյանի կատարած գործերը, Մոլոտովի ու Մերկուլովի ներկայությամբ դիմելով Լավրենտի Բերյային ասել էր. Հովակիմյանը վաստակել է իր մահով մեռնելու իրավունքը եւ ավելացրել. «Ականջիդ օղը Լավրենտի»։ Բայց Բերյան վրեժ լուծելու այլ տարբերակներ ուներ՝ վերացնելուց ու մաքրելուց բացի։ Հոկտեմբերի 8-ին առավոտյան Հայկ Հովակիմյանը զանգահարեց Լուբյանկա և խնդրեց ուղարկել իր ծառայողական մեքենան։ Հերթապահ սպան պատասխանեց, որ իրեն զգուշացրել են գեներալ-մայոր Հայկ Հովակիմյանին այլևս ծառայողական մեքենա չտրամադրել, իսկ Լուբյանկա մութ գործելու նրա փորձերը անհաջողությամբ սակվեցին։ Հետախույզի 16 տարվա լարված, անհանգիստ, ամենակնթարթ վտանգի սպասող ոդիսականը ավարտվում էր։ Նա այդ ժամանակ ընդամենը 49 տարեկան էր։ Հիասթափությունը, ծանր ապրումները առողջության վրա իրենց դրոշմը դրեցին։ Հաճախ սրտի նոպաներ էր ունենում, իսկ 47-ին նոր հիվանդություն ձեռք բերեց։ Շաքարախտը կամաց-կամաց քայքայում էր առողջությունը։ Պատճառը թերևս ամենօրյա տագնապն էր, որ ուր որը կթակե նաև իր տանդուրը, և ձեռնաշղթաներ հագցնելով կնստեցնեն Սիբիր տանող գնացքը։ Վախենում էր կնոջ և դստեր կյանքի համար։ Այդ անխոս հալածանքը պետք է տևեր 1 տարի։ Այդ ընթացքում Հովակիմյանի անունը ջնջել էին պետանվտանգության մարմինների բոլոր ցուցակներից։ Չէին կարող կպչել միայն արխիվներին, բայց դրանք էլ մոտ 60 տարի հուշ գաղտնի կնիքով թաղելու էին պետանվտանգության նկուղներում։ Համակարգից հեռացնելուց 1 տարի հետո Հովակիմյանին նշանակում են թիվ 94 գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն։ Վերջապես նա կարող էր աշխատել իր մասնագիտությամբ։ Դա այն ինստիտուտն էր, որի լաբորատորիաներում իրականացվել էին 8 տարի շարունակ Նյու Յորքից Հովակիմյանի ուղարկած գիտահետազոտական տեղեկությունները, եւ այն մարդը, ով այդքան շատ բան էր արել խորհրդային ատոմային ռումբը ստեղծելու գործում, այդպես էլ ներկա չի լինում դրա փորձարկմանը, դապտիները նախատեսված էին ուրիշների համար։
Ատոմայինը փորձարկելուց մի քանի օր անց սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչում ստացան Կուրչատովը, Խարիտոնը եւ այլ գիտնականներ։ Որոշ ժամանակ անց 5 հետախույզներ պարգևատրվեցին աշխատանքային կարմիր դրոշի շքանշաններով։ Այդ անունների մեջ, սակայն, Հովակիմյանի անունը չկար։ Ավելին, 1951 թվականի հուլիսին Բերիայի միջնորդությամբ Հովակիմյանը ազատվեց ինստիտուտի տնորենի պաշտոնից եւ նշանակվեց նույն ինստիտուտի լաբորատորիայի վարիչ։ Տնորեն նշանակվեց մեկ ուրիշը։ Հովակիմյանը այս հարվածն էլ տարավ իրեն հատուկ քաջությամբ։ Նա դեռ պետք է վերապրեր Ստալինի մահ, Բերիայի մահապատիժը, եւ մինչեւ 67 թվականը պիտի ղեկավարեր ազոտային արդյունաբերության գիտահետազոտական ինստիտուտի լաբորատորիա։ Եվ այդ ժամանակ էլ նա շահունակում էր իր ուժերի ներածին չափով օգտակար լինել իր հայրենիքին։ Մահանալուց առաջ նա հասցրեց միայն շշնջալ. «Ոչինչ չհասցրի անել, ոչինչ չարեցի»։ Եվ դա ասաց այն մարդը, ով միայն 1938-ից 40 թվականներին ԱՄՆ-ից Մոսկվա էր ուղարկել 31,000 էջանոց 450 տեղեկատվական կարևորագույն փաստաթուղթ, 1055 գծագրական կոմպլեկտ, նոր տեխնիկայի 163 օրինակ, որոնց մեջ B-29 ամերիկյան ռմբակոծիչն էր, որը դարձավ Tu-4 ինքնաթիռի նախատիպը։ Հովակիմյանի շնորհիվ ստեղծվել էին մի քանի գաղտնի փորձարարական գործարաններ։ Եվ ահա այս մարդը մինչ օրս չի ստացել իր արժանի հատուցումը։ Բացահայտեք աշխարհը։